ինչպես ասել էի, Լեոյի դասարանին տանում ենք գրադարան ու հիմա այսպես ես ու իմ տղան շտապելով վազում ենք դեպի դպրոց։ Հետո կասեմ, կպատմեմ ինչպես անցավ Լեո համբերի, գնացինք։ On les laisse pas par terre, on les pose sur une table ou à l'endroit où on les a pris. Voilà, d'accord. Si vous ne vous rappelez pas où vous les avez pris, vous les posez sur les tables. Moi, je rangerai à la fin. Et on ne sort pas beaucoup, beaucoup de livres. Hein. On prend un livre, on le regarde, on tourne les pages gentiment. Puis quand on l'a fini, on va le ranger ou on le donne à une grande personne. D'accord. Mais on n'en prend pas plus. Elle choisit une robe de son choix. Viens, Iran. Oh, non, hein. Thiago, viens écouter l'histoire avec Léo. Viens. Je suis propre de la tête aux orteils. Attends, attends. Elle choisit dans une robe. Հիմա նորմալ մի հատ ձեզ ասեմ բարի լույս։ Երկար ժամանակ է ինչ բլոգներ է սպես, երբ որ իրար հետևից սկսում եմ նկարել, չեմ հասցնում ում անգամ ձեզ բարևել։ Այսօր նույնպես առավոտյան, երբ այսպես քնաթաթաղ շատ արագ պատրաստվեցինք ու դուրս եկանք, նորից չեմ հասցրել ձեզ ողջունել, ձեզ լավոր մաղթել։ Ես էլ արդեն վերադարձա տուն ու շատ հոգնած եմ, ինձ հիմա կամ լավ տաք թե պետք, կամ էլ թունդ սուրճ։ Մերսի, բոնժուր։ Պատվերներ ունեմ, բայց դեռ չի եկել։ Ոյ, գնամ տուն, մի քիչ խելքս գլուխս հավաքեմ։ Ես երեխի գիտես ինչ դժվար էր, ու հետո ձեզ կմիանամ, կպատմեմ։ Տեսեք ավոկադոս ինչ լավ կպել է։ Այս էլ կակաչներ ուսա, որ գարնանը հուսամ կծլի և կծաղկի, դե այստեղ էլ թթուն է։ Սա փորձնական արել էի, մի հատը դրեցի, ասի տեսնեմ, եթե կկպնի, էլի կդնեմ ավոկադո։ Տեսեք անգամ ելակս աշնան վերջ ձմռան սկիզբը արդեն ծաղկել է, տեսնենք հլը կտա ինչ-որ բան, թե ոչ։ Քանի որ ձեզ դուր էր եկել իմ խոհանոցային բլոգները, ես հիմա աշխատում եմ բլոգներից մեջ նաև ձեզ ցույց տալ այն, ինչ պատրաստում եմ։ Հիմա ուզում եմ ջեռոցում ինչ-որ մի բան պատրաստել, դեռ չեմ հասկանում ինչ, բայց ինչ ունեմ, այսպես խառնելու եմ իրար ու դնեմ ջեռոց, մսով ինչ-որ մի բան եմ պատրաստելու։ Հիմա կտրատում եմ կարտոֆիլը, սակայն ինձ այդքան էլ հարմար չի այս պահին և նկարել, և կտրատել, և աշխատել, դրա համար ընթացքը ես ձեզ ցույց կտամ այսպես, երբ որ ամեն ինչ արդեն կտրտած և պատրաստ լինի։ Ուրեմն կարտոֆիլին ավելացրել եմ գազարը, կարմիր և կանաչ թավ պղպեղը, լոլիկ, սխտոր, դափնուտերև, ջանա, էկա, դափնուտերև ու հիմա ավելացնում եմ համեմունքները, այստեղ ուրեմն լցրել եմ կարմիր արդեն չորացրած պղպեղ, կծու և քաղցր, սև պղպեղ և չորացրած սամիկ, ավելացնեմ սա, միսն էլ բերեցի, ավելացրեցի, որ միսն էլ համեմեմ, կարմիր այսպես խոզի միս է, ավելացնում եմ հիմա օրիգան, դե համեմունքները դուք ինքներդ կարող եք ըստ ցանկության տալ, ես սիրում եմ շատ համեմունքներ օգտագործել, բազիլիկ եմ հիմա ավելացնում, մաղադանս չորացրած, և ցիտրոն։ Միշտ մոռանում եմ աղի մասին, որովհետև մտածում եմ, դե աղին պետք էլ չի ասել,
ավելորդ է անգամ ասել, հետո մտածում եմ հանկարծ չմտածեք, մենք աղջ ենք ուտում և ես աղջ եմ օգտագործում, այս անգամ էլ էի մոռացել, դրա համար որոշեցի այսպես ցույց տամ, և մի քիչ էլ ձեր թեմա ավելացնում, այ հիմա վերջ, հիմա արդեն կարող եմ դնել ջառոց, որպեսի եփվի, չգիտեմ, մոտավորապես քանի րոպեից, ինձ թվում է 40 րոպե հաստատ կմնա, դրանից հետո էլ կնայեմ, եթե պատրաստ լինի, արդեն կհանենք. Սա շուտես, պապա? Եկել է շուտես? Դեն գնանք? Հա. Բարի ախորժակ, լիո։ Բուն ապետի։ Բուն ապետի։ Հետո կբացեմ կոգտագործեմ, ու ձեզ ցույց կտամ, սա ջրակայուն մատրասը պաշտպանելու համար է, այսինքն ինքը ջրակայուն է, կոգտագործեմ, եթե ինչքանով այսինքն չշիկը կայուն, օպերատոր, այո, հիմնականում երբ եմ, որ Լեոն գալիս է մեզ մոտ քնելու, ես վախենում եմ այդ պատճառից, չնայած նրան, որ արդեն 2 տարի կլինի ինչ Լեոն կտրվել է, բայց երբեմն, այսպես ասած, ակսիդաններ ունենում ենք, պատահարներ չնախատեսված, սա հենց դրա համար եմ առել, ու Սիփանը վախենում էր, որ հնարավորա քրտնացնող լինի, կստուգենք, կհասկանանք, որքանով այն լավը, որակյալ, ու ես ձեզ կասեմ, բայց կտորա ու բամբակա հուսամ, որ այդպես չի լինի, լավը կլինի, եթե լավը լինի, կա նաև այսպես ամբողջական տարբերակով, բարձի երեսների հետ ամեն ինչ ես մի անգամ էլ կգնեմ, որպեսի մի քանյատ ունենամ ձեռքիս տակ, սա սպիտակն է, իսկ հիմա եկան հասան, այսպես ասած, ինձ վերաբերվող, որովհետև Սիփանին էլ է հետաքրքիր, բայց սա ինձ համար է, ուրեմն գնել եմ, որպեսի մեր վիդյոները լինեն էլ ավելի որակով, որակյալ, գնել եմ շտատիվ, լուսով, լեդ, բայց դու ունե իր դրանից, չէ, ավելի սինց պրոֆեսիոնալ է որ լիներ, երկու տեսակի եմ գնել, մի հատ եսպես խոհանոցի համար, որպիսի ավելի պրակտիկ լինի և ոչ միայն խոհանոցի, նկար կտեղադրեմ, կտեսնեք, եթե պարկացեք, եսպես կարող եք հարմարացնել, որպիսի էլ չբրնեք, կարող եք այդպես դնել և հանգիստ ձեր կինոները նայել, եկեք այդ փոքր հիմա ցույցտամ, սպիտակն է եկել, օպլա, այս մեկը լուսային չէ, Աննա, բայց նույն դրանից դու ունես, սա ուրիշ է, սա հենց սեղանի համար է, դնում ես սեղանին ու ասենք ինչը, որ պատրաստում ես, հա, նույն դրանից դու ունես, ուղղակի եսի ես մի հատ նկարը կնայեմ, նոր կբացեմ, որ չպչացնեմ, ես նկարը կդնեմ, դու կտեսնեք, այստեղ, այստեղ շտատիվն է, այստեղ լույսն է, տեսնենք էլ իրա բարձրությունն ինչքան է, ու կփորձենք իրա, Սիփան հանգստացիր, սկուշ չճարթի, որովհետև շատ ադնարազվի է, շնորհակալ եմ, ով լավի բացվում է, այս կաղա ես գանիս օպերատորություն անեմ, որ ինձ ստացել եմ, այդ
Հնարցիս տան, բայց այդ շտացիվը շատ վատն է։ Դե չիչ, դու ինձ հետո լավը կգնեմ։ Արի։ Լավ, մի տեղերով պխոնք Սիվանոս ես ամեն չի մասնագետն այլ, ինքը գա ինձ ցույց տա, ես հանկարծ չվնասեմ։ Արդեն ճարպվեց է մի վերջ տվոց։ Կոտը վարջ է Սիվան, ինչ է կարսում։ Այդտեղ սիկամ նումա այդ պահանց կանց։ Այս իրա մակսիմալ բարձրությունն է։ Հա։ Այս է իրա մակսիմալ։ Միատ հասկանամ ինչա։ Խնդրում եմ Սիպան։ Ախը շատ խաղալիք ես ինչա։ Լավ։ Հիմա։ Հեռախոսը դնում ես սրա վրա։ Կարսք ու հեռախոսի վրա փորձես։ Հեռախոսը չամիջի, կամ հեռախոսը տարաս։ Լուսնեմ կարաս։ Բայց ինձ էստեղ արդեն մի բան դուր չեկա, որ ես մտածում էի բարձրությունը լինելու է 1.60, բայց այդպես չի։ Քեզ հետաքրքրող բաներ ես գտել։ Ես նա լավն եմ, ես էլ եմ որակով ապրանք, ես կամ մտածում, բայց մենակ եսի, ես ինձ ընդհանրապես կցելու բան։ Ես շատ լավն եմ իր մեջ։ Շատ լավն է։ Սիփոնս որ հավանեց, իմացեք, ուրեմն դա լավ բան է։ Հավաքեցինք, հիմա հեռախոսս արդեն կդնեմ, որպեսզի փորձարկենք ոնց է աշխատում։ Այս է լուսային փոփոխությունները։ Ուալո։ Նա չի, էսի բան, նաց պոլո պրոֆեսիոնալ։ Դա ես պոլոն է, հիմա ուրեմն։ Հա, ես մի հատ ունեմ լորջը, պրոֆեսիոնալը։ Բայց բանը, էսի մի քանի անգամ լավն է դրանից։ Նա տեսեք տարբերությունը։ Էսի ուրիշ բանի համար է։ Սա ինձ ասա Սիփանին, դա ասում է ինձ ասել, ես հիմա կտայի քեզ։ Ես ապորսեմ տենամ լույսի դրա վրա կգնա։ Հավա կգնա, բայց կգնա։ Որովհետև ինձ ինձ լավ բարձր ապետք։ Ես իրը բարձր։ Խաղալի կա պաստորը։ Դամ լեոս խաղա ուրախանը։ Վաո։ Այո։ Տեսեք, հիմա ձեզ ցույց տամ այս մատրասը պաշտպան, տեսեք, ուրեմն մի վերկեն, ինքը էստեղ ներսի կողմից թելաֆոն է, բայց այնպես հարմար թելաֆոն է, ոչ թե որ ավելի վատ լինի, իսկ էստեղ արդեն դե կտոր է, ու ինքը անգամ կարող ես լվանալ իրան, շատ հարմար է, ու շատ լավն է, իրոք շատ հավանեցի ու նորից եմ պատվիրելու։ Այսօր մենյուն սա է։ Այստեղ են պատրաստեցի այդպիսի մի աղցան, որը որ արդեն պատրաստ է, մի քիչ ավելացնեմ պանիր և ձեզ։ Դե ինչ, բայա խորձակ։ Մաք, մաքշիկ, մաքշիկ, արակ։ Շմակում է։ Մաքրիկ, որ հաջորդ անգամ էլ պատերին չգրեք։ Այդա։ Մաքրի լիո, արակ մաքրի։ Հալստե ինչ են արել, ամբողջ տունը քանդել են։ Եկել եմ սյուն տեղավորվել եմ ու ուզում եմ մեկ հարցի պատասխանել Արևիկի, ով մեր ալիքում, մեր նոր հետևորդուհիներից է, և ուզում եմ հիմա
մի փոքր խոսել ես մասին եւ ավարտել բլոգը, ուրեմն հարցը այսպեսինն է, թե արդյոք Լեոն դպրոց գնում է թե ոչ, եւ այնտեղ ինչպեսին են դասերը, ես ճիշտ է կարճ պատասխանեցի, բայց այստեղ ասեմ, մի քիչ ավելի երկար խոսեմ, որովհետեւ այդպես հարմարավետ չի եղել, որ խոսեմ։ Լեոն այստեղ 3 տարեկանից պարտադիր պետք է գնալ դպրոց, ասում են էկոլ, էկոլ արդեն իսկ դպրոց է նշանակում, սակայն այն ունի այսպես 3 տարբեր դասեր, հա, առաջին տարին գնում են այսպես լրիվ փոքրերի խումբը, երկրորդը մի քիչ ավելի միջին խումբը եւ երրորդը արդեն երրորդ տարին գնում են մեծ խումբ, որից հետո արդեն նոր գնում են դպրոց, ստացվում է մեր մեզ նման 6 տարեկանից նոր արդեն այսպես ասած ավելի լուրջ բաներ են սովորում։ Ես չգիտեմ իրենք արդեն այն միջին երրորդ տարում ինչ են սովորում եւ երրորդ տարում, բայց արդեն մտածում եմ, որ ավելի մեծ բաներ են սովորելու, ենթադրում եմ թե գրել, թե կարդալ։ Իսկ այս տարի, քանի որ լրիվ փոքր խումբն է, իրանք պարզապես այսպես երգում են, խաղում են զարգացնող խաղերի միջոցով, այսպես խաղեր են անում, իդեպ այբենարանն են սովորում, բայց միայն երգելով, ոչ թե այդպես գրելով, թվերն են հաշվել են սովորում, բանաստեղծություններ են սովորում, Լեոն ամեն օր գալիս է տուն, ինչ-որ մի բան է արտասանում այսպես, ու իրան ստանում են շատ լավ այստեղ մանգալու, ինչպես տեսակ արդեն տանում են գրադարաններ, կինո, թատրոն, չգիտեմ, այսպես մշակույթային ինչ-որ տեղեր են գնում, մենք դեռ շատ տեղեր չենք գնացել, որովհետև տարին նոր է սկսել եւ մեզ մոտ առաջին տարին է իդեպ, ու հիմա առաջին տեղը, որ գնացինք, դա գրադարաններ, ինչը շատ հետաքրքիր էր, հետաքրքիր անցավ, փոքրուց այսպես երեխաներին սովորեցնում են, կրթում են, առաջնահերթությունը գրքին են տալիս, գրադարաններն էլ այսպես էր տեսակ, ամեն մի տեղում ինչ-որ մի բան կար, այսինքն երեխաների համար հատուկ տեղ կար, հետո մեծերի համար էլ տեղ կար, հատուկ գրքեր այսպես կային, ամեն ինչը վերադասավորված էր, ու երեխաների այդ անկյունը այդպես հենց հատուկ այդ տարիքի երեխաների համար էր, որպեսզի երեխեքը գնային, այսպես շրջագայություն անեին, խաղում էին այնտեղ, գրքեր էին նվիրում վերջում իրենց, որպեսզի իրենց հետ տանեն դպրոց ու այնտեղ իրենք կարդան, ամեն մի երեխան կարող էր վերցնել մեկ գիրք։ Հենց այսօր, որ տարել էին Լեոին դպրոց, ինձ հետ սա են տվել, սա իրենց նշումների գիրքն է, և որ ուզում են ծնողին ինչ-որ մի բան ասել, գրում են էստետրի մեջ, դնում են, ու ամեն առավոտ, երբ որ մենք գրում ենք, երեխաները իրենց նկարը, այսպես ասած, իրենց ներկան են, տանում են ու ներկա են դնում, ու երբ որ տանում ես ներկա, երբ որ Լեոն իրա նկարը վերցնում է, որ դնի, հենց այդ նկարի վրա է սա դրած, ու տեսնում ենք, որ նամակ ունենք, վերցնում եմ, բերում եմ, որ տեսնեմ ինչ կա, եթե ինչ-որ մի բան կա, տեսեք, ես այստեղ կարդում եմ ու պետք է ստորագրվի, ստորագրում եմ ու նորից տանում եմ, հիմա այսօրվանը շատ երկար բաներ ունեմ, որ պետք է կարդամ ու ստորագրեմ, այնպես որ սրանք հարմար ժամանակը գտնեմ ու կստորագրեմ։ Ընդհանուր այսպես է, այս ամեն ինչն են սովորում, օրինակ երբ որ գնացել էի, որ իրենց օգնեի երեխեքին տանեինք գրադարան, հենց այդ օրը իրենք սովորում էին տարվա եղանակները երգելու ձևով, այսպես եթե տաք է լինում, չգիտեմ, սենց ամեն ինչը ցույց են տալիս, եթե ցուրտ է լինում, ասում են ինչ է լինում, սա որ եղանակներ, ու այսպես երեխեքը սովորում են, այս ձև են սովորում, իսկ տանը ոչինչ չունեն անելու, տանը ոչինչ իրենք չեն անում այս պահին, անգամ երբ որ արդեն դու դպրոց ես գնում մեծ անգամ համալսարան, շատ բաներ չեն, իրենք այնպես են անում, որ դու տանը շատ բաներ չունենաս անելու, ամեն ինչ հենց դպրոցում են անում, չգիտեմ, մյուս տարի ինչպես է լինելու, արդեն մյուս տարի կխոսեմ այդ ժամանակ, երբ որ Լեոն 1 դասարան էլ ավել կլինի, կփոխադրվի նոր դասարան, ու թե ինչեր կանցնեն, ինչեր կլինի, այդ ժամանակ ես ձեզ հետ կխոսեմ։ Սա էլ այսպես, ես ուզում եմ արագ ավարտել այս բլոգը, որովհետև հիմա պետք է գնամ իրեն վերցնեմ, ու հաջորդ բլոգը լինելու է տոնածառի բլոգ, որը որ արդեն նկարել եմ, ուղղակի ես այս բլոգն եմ ուշ վերջացնում, հա, այսպես ասած մոնտաժում, դրա համար անհապաղ սպասեք, որ մոտավորապես երևի մի երկու օր հետո կտեղադրեմ այդ բլոգը, շատ-շատ գեղեցիկ տոնածառ ենք գնել, ես դա եմ ցույց տալու, ու մենք էլ չենք սպասում այսպիսի լավ արդյունքի,
Այսենց ասեմ ու թողեմ։ Ինտրիգը մտցրեցի։ Սպասեք հաջորդ վլոգին։